Բարև ձեզ։ Գիտեք ինչ եմ անում։ Ընտրություններ եմ հայտարարում։ Հիշում եք մի հատ կոնֆետ կար սովետական, Անուկա Ատնիմի, սես մի հատ երեխա էր կայնած, ձեռը կոնֆետ էր ու մի հատ շան լակոտ էր, որ հա թռնում էր ուզում էր այդ կոնֆետը բռներ, իքտե հա սենց էր անում։ Կոչվում էր Անուկա Ատնիմի։ Նիկոլը երեք արեց Անուկա Ատնիմի։ Ասեց, որ հունիսի 20-ին ընտրելու են ընտրություններ։ Ու լիքը քաղաքական կուսակցություններ այդ շան քոտուկների պես ուրախ, զվարթ սկսին թռնել այդ ընտրությունների վրա։ Մենք համաձայն ենք, սկսեցին իրանք ասել, մենք համաձայն ենք։ Ինչը շուտ համաձայնվեցիք։ Թե վաղուց եք արդեն խոսացել, то есть ժամանակ է պետք չէր մտածելու համար։ Ձեզ ավելին ասեմ, այ ոնց որ այդ աղջիկը շանը իր կոնֆետը չէր տալիս։ Այտենց է Նիկոլը այդ ընտրությունները ձեզ չի տալու։ Հիմա հարցումներ կանեն, բան կանենք, տեսնի ինքը ռեալ քանի տոկոս ունի։ Ես գիտեմ, որ դուք էլ եք հարցումներ անում։ Ինքը պլյուս մինուս 30% ունի այդ արվարձաններով, բան են խուլ գյուղերով, բան են անիմաստ մարդկանց կարծիքներով։ Դե բանը, մեր ձայները հավասար է, չէ՞ կապ չունի պրոֆեսորա թե բանը, բոմժա։ Ձայնը հավասար է։ Այդ ձայներով Նիկոլը մոտ 30% ունի։ Էսա իրանք կմտածեն, իրանց արտասահմանյան բոսերի հետ, ոնց անեն այդ 30-ը սարքեն 50-ից ավել, էդ էլ է էլեմենտարն է։ Ինչպես միշտ, փողը, Սարասնյան ու աղանդավորները։ Հենց որ հասկացան, որ այդ 50-ից ավելը կա, ինքը կգնա ընտրությունների։ Եթե հասկացա, որ չէ, առհա թե դուք կտենաք թե ընտրություններ։ Չի անելու։ Կասի հիմա հարմար չի, աշուն, բան եւ այլն, հայ դուխի անի, սենց էլ լավ էլի։ Քանի ամիսա ներքին օրակարգը ինքն է ձեզ թելադրում։ Դուք է այն շանքուտիկի պես դռնում եք Նիկոլի ձեռից կոնֆետը առնեք։ Ուզում եմ դիմեմ այն մարդկանց, ում հետ որ նոյեմբերի 10-ից դրսերը մրսանք, էլ նևրիտ, օծիտ, իշյաս, ինչ ասես ձեռ բերեցինք։ Հա, սիրելիներս ազգ ջան, կծին մեզ, կծին։ Բայց ես պրետենզիա չունեմ, ոնց որ ես ասում եի էլի դեռ նոյեմբերի 10-ից, ես խո իրանց համար չեմ ընդեղ։ Ես իմ համար էի ընդեղ։ Ես ընդեղ էի, որ կապ չունի ում հետ, հեռացնել այն մարդկանց, որոնք որ վաճառել են իմ հայրենիքը, այդքան բան։ Պրոստը ում հետ որ ես ընդեղ կանգնած էի, իրանց մի մասը քցեց մեզ։ Դե в принципе դեկտեմբերի 22-ից հետո ջոգել ենք, որ այս օրը գալու է գցելու են։ Հա, հիմա հարց, ինչի վրա են հույս դրել այդ կուսակցությունները։ Դուք ինչ են անելու, էլի։ Օրինակ, Զադնի Հայաստան կուսակցությունը։ Կուսակցություն կա, ինչ անում է, հետո Զադնի է դնում։ Բարգավաճի հետ եմ, դուք ասեմ, որ հանգարց չմտածեք ում հետ եմ։ Բարգավաճը պետք է անվանվի այսօրվանից Զադնի Հայաստան։ Ինչի վրա է հույս դրե հայրենիքը։ Դες էլի այդ ապրոսների դուք ո՞նց եք հաղթելու բանին, իմ ներողություն, իմ քայլին։ Ո՞նց եք հաղթելու, ինչ եք անելու։ Չէ, ես գիտեմ դուք ինչ եք մտածում ավելի շուտ, որ գնալու եք այդ բանեն տասովշիկներին, դուք փոխտակ, իրանք մարդ բերեն, որ քվեարկեն ձեր կողմը։ Չի լինելու այդ բանը, ձեր ցավը տանեմ։ Այդ դուք Նիկոլին հիշում եք, այն իր քյասիբ վախտերը, երբ որ $500 ստատիա չէր գրում։ Դե այն որ $50 համար ում ասես կծախեր։ Կամ նշանակություն չունի, որ մինչև հիմա, երբ որ ինքը գնում է հյուր ու խմում է,
խմած կարա այդ տնից խմիչք գողանա։ Գիտեք որ եղել է տենց բան։ Որի համար եկա սկանդալ եղել մրթին կերել է։ Այդ ինքը միջև հիմա էլի որ խմեց կարա այդ ում տուն որ հյուրա գնաց է, ընդից խմիչ գողանա։ Տենց այդ մարդը, դուք այնքան խանգարումներ ունի, նաև ըստ երևույթին կլեպտոմանել է։ Բայց ինքը էլ այդ Նիկոլը չի։ Այն փողը որ Նիկոլը ունենալու է, դուք այսպես սաղով այդպես Հայաստանում քծվեք, այդքան փող չեք ունենալու։ Պարզա չէ այդ փողը որդից է։ Ես մտածում եմ, որ Թուրքիան եւ Ադրբեջանը անսահման փող կտան մենակ թե ինքը կրի։ Դա իմ կարծիքով ակնհայտ է։ Դուք ինչ եք անելու։ Չեք կարանալու իր այդ։ Դուք կրվելու եք։ Բայց գիտեք ինչու՞մն է հարցը։ Ձեզ պետք չի հաղթել։ Հայրենիք, մայրենիք, բան, սես բաներ, ձեզ պետք չի։ Դուք ուզում եք բարելավել ձեր վիճակը։ Ասենք, այսքան դեպուտատ ունեք, ունենաք 2 դեպուտատ ավել։ Էդ է ձեր ուզածը։ Կամ հմի չունեք, ներկայացված չեք ազգային ժողովում, ներկայացված ելնեք, հետո կարող է բան կոալիցիա կազմեք, բան մեծամասնություն չեք կարանայք։ Որովհետև այս անուկա ատնիմին ինքն է անում ձեր հետ, ոչ թե դուք իր հետ։ Ուրեմն են մի երկու հոգի հմիստես խոսացող ունեք, շփել եք մաս մեդիաներով, հիմա մեր գլուխները այսպես մեծ պարավոյ հարթուկով հարթուկում են, որ դուք չեք հասկանում, դա ռեալ պոլիտիկա, հիմա ամենաճիշտը, որ հաղթել Նիկոլին պետք է գնալ ընտրությունների, ուրեմն ասեմ իմանաք, այդ դուք չեք հասկանում։ Այդ դուք գաղափար չունեք ռեալ պոլիտիկից, որովհետև մինչև հիմա այն քաղաքական ուժը, որը որ դավաճանել է մեզ, ինքը մնացել է իշխանության ու ինքն է թելադրում ներքին օրակարգը։ Ու դուք բերեցիք նրան, որ այսօր ցուկ ցվանգա ընդդիմության համար։ Դուք իրան չհանեցիք, դրա համար հիմա մեզ համոզում եք, որ լավագույնը գնալ ընտրությունների, ու դուք կրվելու եք այդ ընտրությունները։ Դուք հույս ունեք, որ ոնց որ եւ առաջ, դες նրանք փողը կտան, նրանք փողը կտան, կկրեք, չեք կրելու։ Այդ փողը ինքն է տալու։ Էլ չեմ հաշվում են իրա բույդլն։ Այդ զանգվածը կա, չէ՞, այս Մասլոյի բուրգի ստորին մասը։ Ամենահետաքրքիրը, որ այս սիտուացիայում ամենասկզբունքայինը դուրս եկավ Վազգեն Մանուկյան ու Հանրապետական կուսակցությունը։ Այդ համար իհարկե անսպասելի էր, որ ասեցին չեն գնալու ընտրություններին։ Չգիտեմ, հանրապետականները իրանց խավարանն են ուզում անցնել նրա համար, որ 18 թվականը, եթե չեմ սխալվում, մայիսի 8-ին քվեարկեցին, որ Նիկոլը դառնա վարչապետ, չգիտեմ, դրա մեղքերն են խավում, ինչ են անում։ Հիմա ասեմ ինչ ալնելու։ Այսօրվա Հայաստանը այն ձեր իմացած Հայաստանը չի։ Չի լինելու այնց ոնց որ եղել է ամեն տարի, ուրիշ ձև ալնելու։ Առաջինը, այտենց մասսայական փող չեք կարանալու բաժանեք։ Ես անցած ամառ գրել էի, որ ռեալ կա երրորդ ուժ, այդ որ այդքան ասում եք երրորդ ուժ, դա քաղաքացիների գիտակցություն, ազգային գիտակցություն ունեցող քաղաքացիների ցանցն է։ Այդ ցանցը միախմբված չի ինչ-որ շարժման մեջ, կուսակցության մեջ, հերո աստված չեմ։ Մի կես տարի առաջ ամենակփուր բառը Հայաստանում նախկիններն էր, հիմա ամենակփուր բառը դա կուսակցությունն է։ Դուք բերեցիք նրան, որ ամենաանպատիվ, անթասիբ բառը Հայաստանում այսօր կուսակցություն բառն է, քաղաքական կուսակցություն։ Այսօր քաղաքական կուսակցության անդամ լինելը զապադլո է։
Այ դրան եք բերե։ Մեկը ես, եթե հարցը սենց է, ցուկցվան գա, то есть ընտրում ենք վատագույնների միջև, ասեմ, ես չեմ կարա նենց անեմ, որ դուք չգնաք ընտրությունների։ Ես հուսով եմ, որ դուք եւ բոլորը հասկանում եք, ինչ խայտարակ բան է կատարվելու ամբողջ աշխարհի աչքի առաջ։ Քաղաքական ուժը, որը որ դավաճանել է, ըստ երևույթին փողով, չեմ կարա հաստատ ասեմ։ Դավաճանել է հայրենիքը, 10,000 տղու գլուխ է կերել, 10,000-ից ավել ինվալիդ է թողել այդ ամենա այդ բան սերունդում, պտղաբեր սերունդում, որը որ իրա թշնամիների հետ սիրական հարաբերությունների մեջ է, չեք կարա, չէ, հերկեք, որ այսօրվա կառավարությունը, իշխանությունը պրո-թուրքական ու պրո-ադրբեջանական քաղաքականություն է վարում։ Իրանք չեն թաքցնում, բացի բաց ասում են։ Եվ Հայաստանի ներքաղաքական դաշտը այդ իշխանության հետ գնում է ընտրությունների առանց պահանջի, որ այդ իշխանությունները տան հրաժարական։ То есть դուք համաձայն եք, որ այդ իշխանությունները մնան իշխանության, մինչև դուք ձեր մանր-մունր գեղագան հարցերը լուծելու եք։ Ну, առաջինը, ինչ որ կասի համաշխարհային, այսպես ասած, կարծիք ու ես իրանց հետ համաձայն եմ, որ մենք իրոք պետականություն, չկաներեք, պետություն ունենալու իրավունք չունենք։ Ես անձամբ կավելացնեմ, որ մենք ձեր հետ կապ չունի իշխանություն, թե այսպես ասած ընդդիմություն, ով որ մասնակցի ընտրությունների, մենք ձեր հետ պետություն կազմելու չունենք։ Դա փաստ է այսուհետ։ Բայց Պորտոսի մտածելակերպից ելնելով, я дерусь, потому что я дерусь, հարց չկա։ Եթե դուք գնում եք ընտրությունների, այդ ընտրությունները կլինի, եթե Նիկոլը ձեզ չքցի, շատ մեծ շանս կա քցի, դա մի քիչ է տենա, դե ինքը շատ լավ գիտի իր դեմնով է, էլի։ Մի երկու ամիս հետո կամ 30 օր հետո կասի, Չո մի հատ պատճառ կբռնի, կասի բանը, վատ անձրևային եղանակա, կարոջը չեմ այդ ընտրությունների, ու վсё, դրիտենամ ինչ եք անելու, էլի։ Բայց եթե եղավ ընտրություն, մենք են մի քանի հազար հոգի ազգը որ կա, մենք շատ ակտիվ ենք լինելու։ Շատ ակտիվ։ Հələ տենան ոնց եք փող բաժանելու։ Հələ տենան ոնց եք կեղծելու։ Հələ տեսնեմ ոնց եք արշավներ հանելու։ Դա վերաբերում է նաև իմ քայլականների։ Տենց չզարմանաք ձեր միտինգների վրա։ Այնպես միտինգներ կազմակերպեմ, տանեք Օսկարի։ Եղավ։ Դուք ձեր վրա եք զարմացել։ Այ քեզ բան։ Անգրագետ դիշովկեք։ Оппозициային даже բան չունեմ ասել, որովհետև դուք даже մի հատ միտինգ չեք կարող կազմակերպեք։ Ես դիմում եմ բոլոր այն քաղաքացիներին, որոնք որ մտածում են, թե ինչ անեն։ Եթե իրանք հիմի մեր դեմը դնում են ընտրությունները, ու իրանք մտածում են, որ կեղծելով այդ ընտրությունները, քցելով սաղ տեղերից կարելու են, այդպես բան չի լինելու։ Չեք կարանալու քցեք ոչ մի բյուլետեն։ Չեք կարանալու քցեք։ Կարող է ինչ-որ խուլ գյուղում, ասենք որ մի 5 ընտանիք է, այդ 5 ընտանիքին է փողը բաժնեք քցեք։ Հիմա փողը բաժնելու վերաբերյալ։ Այս ծերից ասեմ, ով որ հաստատ որոշել է այս սենց անում, որ այդ փողը վերցնելու է, արա գոնե 10,000 մի վեկալեք։ Խորհուրդ տամ, ընկերական, ախպերական 100,000 դրամ կակ մինիմում, Նիկոլը կտա, ինքը չունի սահման փողի, մինիմում դրեք, ձենը 100,000, թող գոնե վնաստակ, հետո թուրքական փողը էլի կծախսեք կետա,
Թուրքական շորեր կառնեք, կհակնեք, ուրախանաք։ Բայց ձեզ բացատրեմ։ Գիտեք ինչու՞մն է տրագեդիան, այն մարդկանց, որոնք որ փող են վերցնում ու գնում են քվեարկելու։ Օրինակ, ով որ 18 թվականին քվեարկել է Նիկոլին, ինքը մինչև հիմա չի հասկանում, որ այդ իր քվեարկության ու այս զոհերի միջև ուղղակի կապ կա։ Եթե դուք հիմա է փող վերցնեք, դուք զոհ եք տալու, որտև էլի պատերազմ ալնելու։ Մենք կկորցնենք հայրենիքը, բայց դուք եք կկորցնեք։ Երբ եք հասկանալու, չի կարելի փող վերցնել ու ձեր երեխեքի ապագան վաճառել չի կարելի, այն է ինչքան $20 թույլ չենք տալու։ Թույլ չեք տալու ոչ փող բաժնեք, ոչ այն նրանք փող վերցնեն։ Ամեն ինչ կարվի ու պակասած լինի, մի քանի հոգի կնստի ընտրակաշառք բաժանելու համար։ Այդ կարվի, ես ձեզ հավաստիացնում եմ։ Այս ընտրությունները անենց կբսկրտի Հայաստանը, որ էլ ասելու չի։ Եթե ընտրությունները կազմակերպի այս դավաճան ռեժիմը, որին կմասնակցեն այս անուկա ատնիմի ապոզիցիան, դա կարա մի սարսափելի քաոսի բերի։ Նիկոլին էդ է պետք, քաոս։ Այդ քաոսը կծածկի իր կատարած ու իր թմի կատարած դավաճանությունները։ Այդ քաոսից հետո, եթե դաժե ինքը չհաղթի, եթե դաժե, բայց ինքը այսօր ունի բոլոր տվյալները, եթե նույնիսկ ինքը չհաղթի, դուք լեգալիզացնելու եք իրանց կատարած դավաճանությունները։ Դուք լեգալիզացնելու եք բոլոր այդ արտասահմանյան լրտեսների ցանցը Հայաստանում, այդ Սարասնյային, էլի ոտի են հելը։ Դուք կբերեք նրան, որ մենք կկորցնենք մեր պետականությունը վերջնականապես այս անգամ։ Ես գիտեմ, որ դուք թքած ունեք, ձեր համար մեկը ով ալնելու իշխանություն։ Մենակ թե ձեր այդ ամսեկան այդ թուլափայը գցեն, ու ձեզ թվում է, որ ստեղ լինի, ռուսները ասում են մարիոնետочное правительство, որը որ թուրքերի հրահանգները կկատարի, բայց դուք լավ կապրեք, ամեն ինչ նորմալ կլինի։ Ես վերջերս, որ մեկ-մեկ լինում եմ իմ սիրած Երևանի ինչ-որ սենց լավ տեղ, ասենք Կասկադի կաֆեում նստած եմ, մի հատ սենց միտք կա, տեսարան կա, որ սենց հա գալիս է աչքիս դեմը, ասում եմ, ոնց է չլինի, Շուշիում է կար ինչ-որ լավ կաֆե, ոնց է չլինի, սեպտեմբերի 26-ին, այդ կաֆեում հաստատ մարդիկ էին նստած, ոնց որ և իմ կողքն են նստած, ծիծաղում էին, սելֆի էին անում, գցում էին ինստագրամ, խոսում էին դեսից դենից, էսպրեսո են խմում, լավ տորտերով, ու իրանց մտքովը երբեք չէր անցնի, որ իրանք այ ոնց որ կան, ելնելու են լքին իրանց քաղաքը, ու էլ երբեք չկարանան հետ գան, ոչ միայն այս կաֆե, նաև իրանց տուն։ Ու հիմա ընկել են փողոցներում, խնդրում են, որ իրանց միտեղ ապաստարան տան։ Հիմա ձեր կարծիքով ձեր հետ չի կարա լինի դες բան։
Неужели մտածում եք, որ չի կարա լինի Շուշին հանձնելուց հետո, օրինակ։ Վերջում է խոսք էի տվել ասել Սփյուռքի վերաբերել։ Սփյուռքի հարցը շատ սուր է դրված։ Առաջինը ես դիմում եմ Սփյուռքին բոլոր երկրների։ Ես հասկանում եմ, որ դուք գիշերները հանգիստ քնեք, դուք ուզում եք օգնեք, այդ ձեր ինդուլգենցիան է, որ հիմա Հայաստանում չեք, բայց դուք էլ եք ուզում մի բան անեք, օգնում եք բան։ Ու դրա համար փող եք հավաքում, երեխեքի շոր եք առնում։ Նայեք, դուք շատ լավ բան եք անում, ես բան չասեցի։ Հիմա ահավոր բան կասեմ, հասկացեք դուք դրանով բարոյա զրկում եք ստեղ։ Ստեղ լիքը մարդ արդեն սես ցինիկ պոզայով կայնած, ասում եք, բայց Սփյուռքը մեզ խի չի օգնում, ինքը մատը մատին չի խփելու, ինքը սպասելու է, որ դուք ձեր մեղքի զգացումից ելնելով, ընդե փողը հավաքեք, տակ իրան ինքը ստեղ զղտգվի։ Մի արեք հլը սպասեք, տենանք ինչ արան, էդ մեկ։ Երկրորդը, մի հատ օրինակ բերեմ, ինձ խնդրել են սա բան անել, բարձրաձայնել, Խորեն Մարդոյանը Կանադայից, ուրեմն հոկտեմբերի 30-ին Կանադայի Տորոնտոյի համայնքը մի կանտեյներ հումանիտար գրուզա ուղարկի, հոկտեմբերի 30-ին, պատերազմի ժամանակ։ Գիտեք այդ գրուզը երբ է հասել, նու լավ, երբ է հասել դեկտեմբերի 3-ին, նավով եկել է։ Գիտեք երբ է մաքսազերծվել, տամոժնայից դուրս եկել։ Փետրվարի 10-ին, то есть դեկտեմբերի 3-ին, այդ սաղ բանն եմ, Սփյուռքին եմ դիմում։ Այդ փող է գցվել, ինչ-որ բան է կրել, լավ բան է կարել, չգիտեմ մեջ ինչ էր, երեխու շոր էր, բան էր, չսես բաներ էր։ Ու ձմեռ էր։ Դեկտեմբերի 3-ին կանտեյները եղել է Հայաստանի մաքսատանը։ Փետրվարի 10-ին նոր դուրս է եկել։ 2 ամիս հետո։ Գիտեք ինչի։ Այտենց։ Հավես չունեին։ Ուրեմն երկրորդ կանտեյները, նույն Տորոնտո հայցան, դուք չեն սթրվում էլի տեղները։ Ուղարկվել է դեկտեմբերի 8-ին։ Հասել է Հայաստան, Երևանի բան, մաքսատուն, հունվարի 21-ին։ Այսօր ամսի քանիսն է։ Մինչև հիմի տամոժնյայում է։ Մինչև հիմա։ Գիտեք ինչի, որտեվ դրանց չի հետաքրքրում ձեր ուղարկած երեխու շորերը։ Հարգելի Սփյուռք, ուզում եք օգնեք։ Ուրեմն ստեղ գտեք ծանոթ, բարեկամ, չգիտեմ, ծանոթ։ Ուղարկեք կանտեյներով չէ, փոքր, կոնկրետ, 10 հատ դուբլյոնկա, ղրգեք ստեղ մեկին նվեր տվեք։ Պատերազմի տարիներին դուք գիտեք ինչքան ստե բրոնեժիլետ, կասկա, պրիբոր նաշնովը վիդինե, ինչքան է բերվել, ինչքան, մենակ ես եմ տեսել էսի աչքերով։ Ուրա։ Այսօր մեկը ինձ էլի Facebook-ով վիրավորանքներ էր գրել, մտա այդ անասուն վիժվածքի տղու էջը։ Նիկոլական արտաթորանք։ Գիտեք ինչ էր դրել։ Զինվորական ֆորմա, կասկա, բրոնեժիլետ էր ծախում։
Վրեն է գրածա առաքում անվճար։ Պարզա։ Ու հիմա հարգելի լուսավոր Հայաստան, զադնի Հայաստան, կներեք, բարգավաճ Հայաստան, հայրենիք, ու ով որ համաձայնվելու է գնա ընտրությունների։ Դուք այս կառավարության հետ, դավաճան կառավարության հետ համաձայնվել եք, որ իրանք ձեզ կազմակերպեն ընտրություններ։ Ուրեմն կարող է իհարկե սխալում եմ, բայց ես սենց եմ հասկանում սիտուացիան։ Եթե լինի ընտրություններ, Նիկոլը ձեզ չքցի, չնայած ձեզ հասնում է լու չքցի, բայց եթե եղավ ընտրություն, դա լինելու է последняя битва։ Որտեվ եթե ինքը հաղթեց, մենք վերջականապես կկորցնենք մեր պետությունը, տենց է, չկա ուրիշ ձև։ Это լինելու է последняя битва։ Ու այդ последний բիտվան դուք հեշտ չեք հաղթի։ Նա այդպես չեմ ասում չեք հաղթի։ Կարող է հաղթեք։ Ձեր հետևը ռեսուրս կա, մարդկային, փողային բան։ Ես sense պրոստը նստած խոսում եմ, բայց ես եք կազմակերպեմ, այ ինպես մարդկանց, տարբեր տեղեր, գյուղեր, քաղաքներ, Սփյուռքի մեջ։ Մենք կմիանանք։ Մենք գիտեք ով ենք, ոչ կուսակցություն ենք, ոչ շարժում ենք։ Մենք այն մարդիկ ենք, որ արժանապատվություն ունենք, որտեղ քաղաքականությունը պետք է արժանապատվություն ունենա։ Էդ ով է ձեզ ասել, որ քաղաքական գործիչը կարա տականք լինի։ Ու մենք չենք թողնելու, որ դուք կրեք։ Չենք թողնելու։ Այսօրվանից դուք եք պատրաստվում ընտրությունների, մենք էլ ենք պատրաստվում, նեղանալ չլինի։ Դե դավայ։ Всё.